Մենք հզոր ենք, մենք ուժեղ ենք, մենք այսօր պիտի հաղթենք։ Օլե, Հայաստան, օլե։ Հայաստան, Հայաստան։ Հաղթանակը ոչ միայն հուսով ենք, որ հաղթանակ կլինի, այլ նաև շատ լավ նախադրյալներ կան այդ հաղթանակին հասնելու համար, քանի որ վերջապես արդեն կարող ենք ասել, որ ունենք մի հավաքական, որը ոչ միայն նվիրվածության, անձնազոհության հաշվին կարող է արդյունքի հասնել, այլ նաև հասել է այն մակարդակին, որ ունի մեծ պոտենցիալ, ցուցադրում է շատ արագ կոմբինացիոն, արագ փոխանցումներով խաղ, երևում է մարզչի գրագետ ձեռագիրը, որ Հայաստանի առաջնություններում աչքի ընկած ֆուտբոլիստները հրավիրվում են հավաքական։ Այսօր փաստ է նաև, որ Զավեն Բադոյանը, երիտասարդ մեր ֆուտբոլիստը, նույնպես հրավիրվել է հավաքական։ Մենք մեկնելու ենք ինքնաթիռով, սակայն կապի մեջ ենք Ռուսաստանում բնակվող, տարբեր քաղաքներում բնակվող հայության հետ եւ տարբեր քաղաքներից մեզ միանալու են հայ երկրպագուները։ Ես նախատեսում եմ, որ մեր 6-րդ սեկցիան, որը երկրպագուների համար ֆանատական սեկցիա է, ամբողջովին լեցուն կլինի մեր հանդիսականներով։ Ավելի ակտիվ են Մոսկվան, որ իմ տվյալներով արդեն 200 հոգի նախատեսում են գան, այնտեղ ուսանող եւ դպրոցական հայությունը, ինչքան գիտեմ, այնտեղ համայնքից լավ կազմակերպել են։ Ռոստով, Կրասնոդար, գիտեմ, որ հայությունը էլի պատրաստվում է գալ։